Կարգավաճ Հայաստան խմբակցության անունից ելույթ կունենա Տիկին Զորաբյանը։ Այստեղ հարց հնչեց, ինչ է արել Բարգավաճ Հայաստանը։ Ես կարծում եմ, դուք տարական բարոյականություն պետք է ունենաք նման հարց չհնչեցնելու, կներեք ձեր անունը, համազասպ, մի քիչ զուսպ եղեք։ Այն ինչ որ արել է Բարգավաճ Հայաստանը, երևի թե ձեր քաղաքական շատ փոքր կենսագրությունը թույլ չի տալիս այն գնահատելու եւ հասկանալու։ Եվ երկրորդ, ես գիտեք, արդեն իսկապես եկել է անկեղծության պահը, ուրեմն մի քիչ համեստեղ եք։ Եթե չլիներ Նիկոլ Փաշինյանը, եթե չլիներ այստեղ նստած Սասուն Միքայելյանը, եւ եթե չլինեին 1-2-ը, ես ուզում եմ հարցնել, որտեղ կլիներ ձեր գերակշիռ մեծամասնությունը, հաստատ ոչ այս դահլիճում, եւ տարական հարգանք ունեցող, քաղաքական փորձառություն ունեցող քաղաքական ուժերի եւ գործիչների հանդեպ, եւ մի փորձեք հանրությանը անընդհատ վախեցնել հակահեղափոխության ուրվականով եւ ստվերներով, եւ մի փորձեք անընդհատ ամենտեղ, ամեն անկյունում թշնամիներ գտնել։ Ես հասկանում եմ, որ ձեզ հեշտ է, քանի որ գործ չկա անելու, ինչ է մնում անել, մնում է գտնել, փնտրել թշնամիներ, չի աշխատելու, բավական է, վերջ, այդ գործելավոճը այլևս իրեն սպառել է։ Եվ եթե ձեզանից շատերը իրենց կրծքանշանը հանեն, որի վրա գրված է ազգային ժողովի պատգամավոր, վստահեցնում եմ ձեզ, ձեզանից որևէ մեկը չի վաստակել այդ իրավունքը այստեղ այս ամբյոնից ասել, որ Բարգավաճ Հայաստանը ներկայացնում է, պարոն Միրզոյան, ֆիքսեք ձեր պատգամավորի խոսքը, անհեթեթ նախագիծ, անհեթեթ նախագծին, մի ամբողջ խմբակցության նախագծին տրվում է անհեթեթ որակում։ Այսինքն, երբ որ մենք խոսում ենք զինվորների, զինվորների մայրերի, ծնողների հետ, երբ որ առաջնագծում կանգնած երեխաներն ասում են, սատարեք մեզ, բերեք նախագիծը, եւ մի տիկին այստեղ ասում է, որ նախագիծը անհեթեթ է, սա արդեն խոսում է ձեր քաղաքական դաստիարակության, ձեր քաղաքական ընդհանրապես, ինչ ասեմ, վարքագծի ուղակի բացակայության մասին։ Մի եղեք այդքան մեծամիտ, մի եղեք եւ ամեն օր պարտական եղեք Նիկոլ Փաշինյանին եւ Սասուն Միքայելյանին եւ եւս 1-2-ին, Արարատ Միրզոյանին, մեկս եւ 1-2-ին, որ դուք այսօր այստեղ ուղակի նստած եք, նստած եք զուտ պատահականորեն, պատահականորեն։